33-ի 64 ընտրատեղամասում հետկեսօրյա անդորրը խաթարող չէր եղել։ Բոլորը առանց իրենց վրա հատուկ ուշադրություն հրավիրելու անձնագրով ներկայանում, իրենց մեկ էլ իրենց վատ տեսնող հարազատի փոխարեն ընտրությունը կատարում, նույն հանդարտությամբ էլ տարածքից հեռանում էին։ Հետաքրքիր մարդիկ են, կար ժամանակ, երբ խոշորացույց չէր կիրառվում ընտրության պահին, հիմա էլ տվել են, գործածող չկա։ 1324 ընտրական իրավունք ունեցող քաղաքացու համար որպես ընտրատեղամաս, թե ինչի համար էր նեղլիկ այս միջանցքը առանձնացվել, գուցե չուներ հատուկ պատճառ, բայց որ անհարմար էր, ընտրողներն էլ էին փաստում։ Դրոշմակնիքի աղմուկը 34-ի 64 չէր հասել։ Ըստ նախագահ Նաիրա Մարտիրոսյանի, իրենք օրենքով սահմանված ժամին ու կարգով այն փորձարկել են, նմուշն էլ պատին կպցրել, կնիքները ոչ գունաթափ են եղել, ոչ էլ առավել ևս անհետացել։ Փորձեք։ Դա հետքեր կթողնի, եթե հանեն էլ, մենք էլ շատ ուշադիր ենք։ Պարզապես հանձնաժողովը, ովքեր որ նստում են այս կնիքողը, քվեատուփի մոտ, ինքը պիտի ուշադիր լինի, որ հանկարծ հետք թողած լինի, ուրեմն ջնջված է։ Պետք է լավ թափահարել, նոր օգտագործել։ Այս ընտրատեղամասի կնիքողը փաստորեն ամեն ինչ լավ է յուրացրել, չի մոռանում կնիքը անձնագրի էջի վրա մի փոքր երկար պահել։ Իսկ քանի դեռ ամեն ինչ լավ է, ընտրական գործընթացի մասին լավագույն կարծիքի է տեղամասային հանձնաժողովի նախագահը։ Այդ հաճույքը նրան թույլ է տալիս ընտրողների բարձր հաճախելիությունը, գնահատականը նախագահինն է։ Արմենուհի Մինասյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։